Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Քանի որ պարոն Քոչարյանը ուզուրպացիաների թեման սկսեց երեք մոտավորապես խոշոր ուզուրպացիաների անդրադառնալով, ես ուզում շարունակել պարզապես այդ տրամաբանությունը։ Տեսեք, սահմանադրությամբ ամրագրված նորմերի հիման վրա եկեղեցին իշխանությունը անջատ է, այսինքն աշխարհիկ եւ հոգեոր իշխանությունները։ Եվ աշխարհիկ իշխանությունները իրավունք չունեն միջամտելու եկեղեցու կառավարմանը, այդ թվում նաև ովքեր կլինեն թեմի առաջնորդները, ովքեր կլինի հայրաքելական Սուրբ եկեղեցու որպես միջինասնի գահական։ Մանավանդ որ գահականի ընտրությունները ոչ միայն Հայաստանի Հանրապետության թեմերից է կատարվում, այլ նաև Սփյուռքից, որը կրկնակի ավելին է։ Բացի դրանից գահականի ընտրությունը պայմանավորված է եպիսկոպոսներով։ Չկա եպիսկոպոս, չկա նաև աշխարհիկ ներկայացուցիչ։ Հետևաբար գահականի թե ընտրությունը եւ թե գահականի փոփոխության խնդիրը դա եպիսկոպոսական ինստիտուտի խնդիրն է, այսինքն եպիսկոպոսներն են երաշխավորը հայ ամենաքելական Սուրբ եկեղեցու գահականի։ Երբ որ աշխարհիկ իշխանությունը հայտ է ներկայացնում գահականի փոփոխության, դե մեթոդների մասին չեմ խոսում։ Դա ուզուրպացիայի տարեր է պարունակում։ Սկզբնական շրջանում սպառնալիքի տեսքով, որը դա շարունակվում է, հետագայում նաև տեսանք արդեն գործնական քայլեր այս պահի ներսը պարակտել։ Սա նաև ուզուրպացիա է մեր Սփյուռքի նկատմամբ, որովհետև Մայրաթորսուրբ Էջմիածնի գահականը միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գահականը չէ։ Նա ընդգրկում է նաև Սփյուռքի մեր բոլոր թեմերի մասնակցությամբ։ Սա այս կտրվածքով։ Մյուս կտրվածքը, որ վերաբերում է մարդու իրավունքներին, անձնական կյանքի անձնախելիությանը եւ այլ ուրեմն սահմանադրական իրավունքներին։ Ես որպես հոգեվորական արդեն 20 տարվա հոգեվորական եմ։ Իմ ծառայության մեծ մասը անցել է քրեակատվական հիմնարկներում խոնարհ ծառայությամբ։ Մեր ուժերի չափով։ Այս ընթացքում, եթե եղել է համագործակցություն եկեղեցի պետություն, այդ ոլորտը շահել է։ Եղել է խանգարում, չի շահել, այսինքն չի շահել պարզ քրեակատվական ազատազրկվածը, նրա ընտանիքը, աշխատողները։ Ես տեսել եմ սահմանափակումներ բազմաթիվ, բայց փորձել ենք լուծում գտնել, որովհետև եղել է դիալոգ, երկխոսություն։ Ամեն դեպքում պետությունը ներկայացնող պաշտոնյաները գոնե լսել են։ Վերջին շրջանում չկա այդ դիալոգը, չեն լսում, ասում են միայն միակողման։ Բայց սա չէ հիմնական խնդիրը։ Ես հիմա վերջին շրջանում, երբ որ տեսնում եմ հանրային ելույթները, հատկապես թիվ 1 ամբիոնից ազգային ժողովից։ Դա ուղղված է լինում ամենայնայնիվ գահականի դեմ, թե ողջ հոգևորականությանը, դա խփում է մեզ բոլորիս որպես հոգևորական մարդ, որը նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այստեղ է ծնվել, այստեղ մեծացել, ունի անձնագիր եւ գտնվում է պաշտպանության տակ։ Մենք վերջի շրջանում ամենօրյա ռեժիմով գտնվում ենք տեղեկատվական տերորի տակ։ Սա այս կտրվածքում։ Ես չեմ ասում քննչական կանչել ինչ-որ վկայություն տալու, Իրաքի օրով հոգևորականներին հավաքել, փորձել տանել քննչական, որպեսզի պատարակ չմատուցան, բայց պատարակ չմատուցելու խնդիրը չէ, որպեսզի հովանավանք ռիսկ չանեն գնան։ Սահմանափակել, ասենք հոգևորականներից մեկի ազատ տեղաշարժման իրավունքը։ Եվ այս թեմաներով եղել են հաղորդագրություններ, բողոքներ, կամ չեն ընդունվել, կամ ընդհանուր չի տրվել։ Ավելի, երբ որ մենք ելույթները լսում ենք, մենք նաև ուրիշ բան ենք, օրինակ ես ինքս, երբ որ լսում եմ, որ եւ միայն այս իշխանությունների չէ, նաև նախկինում եմ ես այդպիսի զգացում ունեցել։ Ինձ թվում է, որ ես հոգեվորական եմ դարձել,
դարձել եմ երկրորդ կարգի, երկրորդ սորտի մարդ։ Ինչ իմաստով։ Այսինքն ես որպես հոգևորական չեմ կարող խոսել թեմաներից, որոնք վերաբերում են հանրային քաղաքակյանքին։ Մինչդեռ օրենքը ինձ այդ իրավունքը տալիս է։ Ես քաղաքական կամ երկրի կառավարման, աշխարհի կառավարմանը չեմ մասնակցում, ինչը արգելված է։ Բայց ես չեմ կարող չօգտվել այս երկրի հասարակական, քաղաքական կյանքի մասնակցությունից, թեկուզ խոսելով, իմ կարծիքը արտահայտելով։ Ի վերջո, կրթություն էլ ունեմ։ Ավելին, այսինքն ինձ ասում էին, որ դու ոչ միայն իրավունք չունես քաղաքական հարցերով, ուրեմն ելույթներ ունենալու, դա համարելով քաղաքականության, զբաղվել քաղաքականության։ Այստեղ գիտությունը բազմիցս խոսեցին հանրային, ուրեմն հեռուստաընկերներ, բայց շարունակում է նույն գիտությունը մնալ, որ ես երբ որ խոսում եմ ընտրություններից, արդարությունից, կրթությունից, մշակույթից, արտաքին քաղաքականությունից, Արցախի հարցից, ես զբաղվում եմ քաղաքականությամբ։ Իդեպ այդպիսի տերմին են շրջանառում այս իշխանությունները իրենց ներսում։ Այս հոգևորականը քաղաքական տեքստեր է արտասանում։ Այդ հոգևորականներից մեկը Միքայել Սրբազանն է, մյուսը Բագրատ Սրբազանն է, եւ նվաստիսել են դրել, որովհետեւ ես երբ որ բանտային ծառայության մեջ էի, ավարտել եմ արդեն, փոխվել էի, համաներում ստացա 15 տարի հետո։ Ուրեմն Պաշտոնյան դիմել էր մեր պաշտոնյաններից մեկին, քրեակատորական հիմնարկների, ասելով, որ ձեր հոգևորականի սանձ եք, որովհետև քաղաքական տեքստեր է ասում։ Բաներ կա, որ մենք չենք արտահայտվում, բայց ասում, սա մշտական է 7 տարվա մեջ մենք զգացել ենք, բայց չենք կոտրվել, հալածանքը մեզ համար է։ Բայց դա այստեղ էլ չի կանգնում, որ ես որպես հոգևորական, որ արդեն մեկ կարգի եմ, երկրորդ սերիայի եմ, հիմա ինձ ասում են, որ դու նաև իրավունք չունես մեղք գործել։ Հասկանում եք։ Ես չեմ ասում մեղք գործելը լավ բան է կամ վատ բան է։ Պետության ներկայացուցիչը, որը պարտավոր է երաշխավորել յուրաքանչյուրի իրավունքը, ինձ ասում է, դու իրավունք չունես մեղք գործել։ Ուրեմն սա արդեն խոսում է այն մասին, որ մենք չենք կապում այլևս իրավական, ժողովրդավարական, մնացածն է դուք ինձնից լավ գիտեք, որ սահմանադրության առաջին հոդվածն է։ Շնորհակալություն եւ շնորհակալություն նաեւ այսպիսի քննարկումների համար։